Բելարուսի նախագահության նախին թեկնածու Սվետլանա Տիխանովսկան վերջնաժամկետ է տվել Ալեքսանդր Լուկաշենկոին եւ նրա դեմ դուրս եկած հազարավոր ցուցարարների անունից պահանջել մինչեւ հոկտեմբերի 25-ը հրաժարական տալ։ Ներքաղաքական ճգնաժամը Բելարուսում ձգվում է արդեն 2 ամիս, Բավարար է պնդել ընդդիմության առաջնորդը։ Ըստ Տիխանովսկայի, եթե Լուկաշենկոն չհեռանա պաշտոնից եւ ազատ չարցակի բոլոր քաղաքական տարկյալներին առաջիկա 2 շաբաթվա ընթացքում հոկտեմբերի 25-ից ողջ երկիրը խաղաղցույցի դուրս կգա, իսկ հոկտեմբերի 26-ից երկրում կսկսվեն համաժողովրդական գործադուլներ եւ անհնազանդության ակցիաներ։ Լուկաշենկոն ընդդիմության պահանջը չի ընդունում, երեք նրա վարչակազմը սպառնացել է, թե պատրաստ է հատուկ միջոցներ եւ մարտական զենք կիրառել ցույցերը ցրելու համար։ Պաշտոնական աթենքը վերստին քննադատել է Թուրքիային եւ պնդել, թե Անկարան երկխոսության փոխարեն նախընտրում է ել ավելի թեժացնել լարվածությունը։ Հայտարարությունը հնչել է այսօր Հունաստանի եւ Կանադայի արտգործնախարարների համատեղ ասուլիսում։ Տորնագորնո-Կարաբախ ի Թուրքիա ինե ο κοινός Երեք հայտարարելով, թե հետազոտական աշխատանքները սկսում մեր սահմաններից ընդամենը 6 մղոն հեռավորության վրա, Թուրքիայի ղեկավարությունը եւս մեկ անգամ ցույց տվեց, որ վստահելի գործընկեր չէ, ասել է Հունաստանի արտգործնախարար Նիկոս Դենդիասը։ Եվրամիության անդամ պետությունները երեք զգուշացրել էին, որ պատրաստ են դեկտեմբերին Թուրքիայի դեմ պատժամիջոցներ սահմանել, եթե Անկարան չդադարեցնի իր գործողությունները միջերկրական իջրերում։ Գերմանիայի արտգործնախարարն էլի նշան բողոքի չեղարկել էր ավելի վաղ հայտարարված այդ ցանկարը։ Բժշկական ոլորտի հեղինակավոր ամսագրերից մեկը Լանսետը հաղորդում է կորոնավիրուսով կրկնակի վարակման մասին։ Ըստ հետազոտության, Նևադայում ապրող 25-ամյա մի երիտասարդ COVID-19-ով առաջին անգամ հիվանդացել է ապրիլին, ապա 2 ամիս անց՝ հունիսին։ Ընդ որում երկրորդ անգամ հիվանդությունն առավել բարդ ընթացք է ունեցել, զգուշացնում են մասնագետները։ Ընդհանուր առմամբ աշխարհում կորոնավիրուսով վարակվածների թիվն այս պահին մոտենում է 38 միլիոնին, ավելի քան 1 միլիոն մարդ մահացել է, 70 հազարը գտնվում են ծայրահեղ ծանր վիճակում։